Սյունիքում 30 րոպե առաջ խոշոր ավտովթար է տեղի ունեցել։ Կապան Առաջաձոր ճանապարհին դպրոցականների տեղափոխող ավտոբուսը դուրս է եկել երթևեկելի գոտուց և մոտ 5 մետր բարձրությունից գլխի վայր հայտնվել գետում։ Դեպքի վայրից այս լուսանկարը հրապարակել է Շամշյան քոմը։ Աղբյուրը հայտնում է, որ վթարի պատճառով կան բազմաթիվ վիրավորներ, նրանց թվում 9 ուսուցիչ, 2 մաքրուհի և աշակերտներ։ Փրկարարները մոտ 15-ից ավելի վիրավորների դուրս են բերել և պատգարակով մոտեցրել շտապօգնության ավտոմեքենաներին, այլ մանրամասներ դեռ չեն հաղորդվում։